Հարգել գործընկերներ, մենք այսօր հավաքվել ենք դեռևս սեպտեմբերին ձեռք բերված մի պայմանավորվածության առիթով, որպեսզի քննարկենք զինվորական ծառայության ընթացքում վիրավորում ստացած և հաշմանդամություն ձեռք բերած մեր եղբայրների բարձրացրած մի շարք հարցեր։ Իհարկե նաև հատուկ այստեղ ենք հրավիրել, կարող ենք Երևանում կազմակերպել, բայց հատուկ ցանկացել ենք այստեղ լինի հանդիպումը, ինչքան էլ գիտենք, որ անհարմարությունների հետ կապված, առաջինը ընդգծելու համար, որ մեր ընկալմամբ և մեր քաղաքականությամբ հաշմանդամություն ունեցող մարդիկ շարժունակության խնդիրներ պետքա չունենան, և երկրորդը, որ գիտեք, որ Ջերմուկում այս տարվանից ամենամյա փառատոն ենք սկսում հեղինակային երգի, որը առաջ տարին գուցե ամբողջությամբ չլինի հեղինակային երգի, բայց հետագա տարիներին առավել շատ կկենտրոնանանք հեղինակային երգի վրա, և քանի որ շատ լավ իրադարձություն է, ուզեցանք նաև, որ դուք հաղորդակից լինեք այդ իրադարձանը։ Իհարկե մեր ուշադրության կենտրոնում է միշտ եղել զինվորական ծառայության ընթացքում զոհված կամ հաշմանդամություն ձեռք բերած մեր եղբայրների և քույրերի հետ կապված խնդիրները, նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների հետ կապված խնդիրները։ Եթե հիշում եք, 2019 թվականին մենք որոշում կայացրեցինք և զինապահ հիմնադրամի շահառուների շրջանակը ընդլայնեցինք, այսինքն ետ գնացինք մինչև 2008 թվականի հունվարի 1-ից հետո տեղի ունեցած դեպքերը, և մենք որոշել էինք, որ այդ ուղղությամբ պետք է շարունակենք, բայց հետո տեղի ունեցավ 44-օրյա պատերազմը, և մենք առնվազն մի պահ հասկացանք, որ պետք է կանգ առնենք հասկանալու հարցերը, ոնց ենք հասցեագրում, որպեսզի ճիշտ բյուջետավորում արվի և ճիշտ կառավարում տեղի ունենա։ Իհարկե մենք 20 թվից հետո զինապահ հիմնադրամի եկամուտները ապահովելուն ուղված օրենսդրական փոփոխություններ արեցինք, որպեսզի կարողանանք բոլոր մեր պարտավորությունները հասցեագրել, ինչը խնդիր է, որը լուծված է, և հաջորդ փուլը, որը այսպես ասած որոշակի օրակարգ առաջ բերեց, կապված էր անձի ֆունկցիոնալության գնահատման հետ կապված մեր բարեփոխումների հետ։ Այդ բարեփոխումների առանցքային էությունն այն էր, որ մենք հաշմանդամություն ունենալ չունենալը գնահատում ենք ըստ ֆունկցիոնալության, այսինքն անձը ինչ գործառույթներ կարող է անել և ինչ գործառույթներ չի կարող անել, և սա միջազգային լավագույն փորձն է, ընդ որում այս փորձը հասկանալիորեն շատ դեպքերում նեգատիվ անցալում, բայց իմ կարծիքով դա շատ պոզիտիվ բան է, որովհետև հաշմանդամության հետ կապված նախկին քաղաքականությունը, ավանդական քաղաքականությունը մարդուն տանում է դեպի մեկուսացում, այսինքն մենք բոլոր մոտիվները ստեղծում ենք, որ մարդը մեկուսանա, և շրջապատն էլ համարի, որ այդ մարդը մեկուսացած է, այսինքն կա կյանք, որով ապրում են այն մյուս մարդիկ, և կա կյանք, որով ապրում են հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Մենք ինչքան էլ դժվար լինի այս կարծրատիպից դուրս գալու, մենք վճռական ենք այդ կարծրատիպից դուրս գալու, և մենք ասում ենք ոչ, չկա այդպիսի բան, և ժամանակակից աշխարհում մանավանդ այդ սահմանափակումները էականորեն սահմանափակվել են, ինչը չի նշանակում, թե մենք ասում ենք վերջ, ոչ մի սահմանափակում չկա, իհարկե կա այդ սահմանափակումը, բայց ես միշտ այս թեմայով խոսելիս գուցե շատ եմ կրկնվում, բայց կարծում եմ ամենավառ օրինակն է, որը կարելի է բերել։ Ես խոսում եմ 20-րդ դարի մեծագույն գիտնականներից մեկի մասին, Ստիվեն Հոքինգի մասին, որը իր կյանքի և գիտական գործունեության 70%-ը գանված է եղել սայլակին, չկարողանալով շարժվել, չկարողանալով խոսել, և նա համարում է 20-րդ դարի մեծագույն գիտնականներից մեկը։ Այս օրինակը մենք պետք է մեր առաջ ունենանք, ոչ միայն զինվորական ծառայության հետ կապված, այլև ընդհանրապես պետք է սա լինի մեր մոտիվը։ Հա, սպորտսմենները, այո, հա, մեր սպորտսմենները 38 մեդալ են նվաճել, բայց ես հիշում եմ նաև, որ 2000 թվի օլիմպիական խաղերից մեկում երկու ոտքից զրկված վազորդը, որը ուներ պրոթեզներ, մասնակցեց օլիմպիական խաղերին, ոչ թե պարալիմպիկ խաղերին, այլ սովորական ընթացակարգով մասնակցեց
մրցութային կարգով օլիմպիական խաղերին, առաջին ընդ որում լինելով այդպիսի մարդը, սա ընդհանուր մեր մտքերի ընթացքն է, բայց վերջին շրջանի փոփոխությունների, բարեփոխումների հետ կապված, մենք նաև մեր եղբայրներին լսելով եկել ենք հետևյալ եզրակացության, որն է այդ եզրակացությունը, որ մենք անձի ֆունկցիոնալության գնահատման մեր համակարգը ոնց ներդրել ենք, պետք է շարունակի այդպես աշխատել, բայց մենք հիմա հաշվի առնելով այս իրավիճակը հետևյալ որոշմանն ենք եկել, որ երբ որ կոնկրետ զինապահ հիմնադրամի շահառուները իրենք ինչ արքավիճակով դարձել են զինապահ հիմնադրամի շահառու, այսինքն իրենք առաջին փուլում եղել են առաջին խմբի հաշմանդամություն ունեցող, հետագայում անկախ իրենց հաշմանդամության խմբի փոփոխությունից իրենք կօգտվեն այն սոցիալական երաշխիքներից, այսինքն կոպիտ ասած կստանան են նույն գումարը, ինչ որ իրենք ստանում են առաջին խումբ հաշմանդամություն ունեցող համարվելու պարագայում, իրենք կարող է փոխվեն, դառնա երկրորդ, դառնա երրորդ, բայց այս մասով փոփոխություն տեղի չի ունեն, այսինքն կստանան իրենք իրենց առաջին գումարը 20 տարի։ Երկրորդ փոփոխությունն այն է, որ մեր գործընկերները մեզ տեղեկացրել են, որ մենք հնարավորություն ունենք ընդհանուր առմամբ այս խմբի վճարումներին հաշմանդամություն ունեցող մեր եղբայրների վճարումները բարձրացնել 23%-ով, մինչև 23%-ով։ Այսինքն եւ ես կարծում եմ, որ սա մի որոշում է, որը բավարարում է մեր բոլորի պատկերացումները, այսինքն մենք մեր բարեփոխումները անձի ֆունկցիոնալության գնահատման հետ կապված շարունակում ենք նույն կերպ, այսինքն այդ առումով բան չի փոխվում եւ դա միշտ շարունակելու է գործել, բայց զինապահ հիմնադրամի շահառուները, հաշմանդամություն ունեցող մեր եղբայրները եւ քույրերը, ովքեր առաջին անգամ ինչ կարգավիճակով դարձել են զինապահ հիմնադրամի շահառու, ոչ թե կարգավիճակը հաշմանդամության, եթե նույնիսկ փոխվի, իրանք կստանան նույն չափի երաշխիքները, կպահպանվեն եւ գումարած որոշակի հիմա ավելացում կլինի, մինչեւ 23%-ի արդեն ըստ դեպքերի վճարումները կլինեն համապատասխանաբար ավելի շատ, բայց ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը եւ մեր նպատակադրումը հետեւյալն է, որ մենք տրամադրենք, օգնենք, աջակցենք, որ ձեզանից յուրաքանչյուրը լիարժեք ինտեգրվի կամ վերադառնա կամ մտնի կամ շարունակի լիարժեք կյանքը։ Ինչ նկատի ունենք, մենք նկատի ունենք, մենք ձեզ պետք է աջակցենք եւ դուք էլ մեր կարծիքով պետք է այդ խնդիրը դնեք ձեր առաջ, լիարժեք կրթություն ստանալու, լիարժեք աշխատանքի մեջ ներգրավելու, եւ եթե նոր քննարկում ենք, որ արդեն բաներ կա, որը շատ հեռանկարային բիզնես պրոյեկտներ կարող են դառնալ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Հետեւաբար մեր ընդհանուր քաղաքականությունը հետեւյալն է, որ մենք ուզում ենք, որ ձեր կյանքը լինի լիարժեք ենքանով, ինչքանով որ այս պայմաններում հնարավոր է, որովհետեւ պարզա, որ շատ մարդիկ եւ բոլոր մարդիկ ամենատարբեր սահմանափակումներ ունեն, մի մասը երևում է, մի մասը չի երևում, առողջական խնդիրներ ունեն կամ հոգեբանական խնդիրներ ունեն եւ այլն, որը պետք չի տարանջատել, այսինքն դրանք բաներ են, որ չի երևում, եւ մենք բոլորին պետք է քաջալերենք, որ մենք մի հանրություն ենք եւ մեր հանրությունով մենք մի ընդհանուր խնդիր ունենք, այդ մեր երկրի զարգացումը ապահովելն է, եւ մենք պետք է մեր ամբողջ ներուժը ի վիճակի լինենք օգտագործել մեր երկրի զարգացման նպատակների համար, եւ դրա համար կարեւոր է, որ լինեն կրթության պատշաճ պայմաններ, աշխատանքի պատշաճ պայմաններ, եւ իհարկե սոցիալական հատուկ խմբերում գտնվող մեր հայրենակիցները նաեւ պետք է մեր քաղաքականություններից լիարժեք օգտվելու հնարավորություն ունենան։ Եզրափակելով խոսակցությունը, քննարկումների բանավեճերի վերջնարդյունքը հետեւյալն է, որ ինչ կարգավիճակով սկսելա անկախ հետագայում հաշմանդամության կարգի փոփոխությունից, վճարումները կշարունակվեն նախնական ստացած կարգավիճակի համաձայն, եւ պլյուս մինչեւ 23% կավելանան վճարումները նախնական դրույքի նկատմամբ։ Զինապահ հիմնադրամի հետ կապված ես գիտեմ, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը եւ հիմնադրամը շատ սերտ համագործակցում են, հետագա հարցեր կա մեր օրակարգի, որը մենք էլի աշխատանքային կարգով կքննարկենք ոչ այս թեմայի հետ կապված, եւ լուծումներ կգտնենք։ Սա էր այն նորությունը, որը ուզում էի ձեզ փոխանցել։ Համեցեք։
Մենք այսպիսի խնդիր ու հարց կարևորագույնը դուք ուսում եմ մաս կոչեցիք, որ բոլորիս համար ամենից կարևորն է, որովհետև չկրթված մարդը, նա մանավանդ զին հաշմանդամը չկրթված, չի կարող ոչ մի բան անել։ Եթե նույնիսկ չլինես զին հաշմանդամ, չկրթված լինես, գոնե կարաս լինես պատշար, բայց այս դեպքում մենք չունենք այդ տարբերակը բանվոր լինելու։ Ուսման հետ կապված երկրորդից երրորդ կարգ տեղափոխված բոլոր հաշմանդամները վճարում են համալսարաններին ուսման համար։ Այս հարցի հետ կապված ինչ-որ լուծում ունենք։ Մի րոպե, միջև տիկին նախար, միջև կանցնեք հարցի պատասխանին, բայց մեր մոտեցումը այն է, որ պատշար լինելու համար էլ շատ լուրջ կրթություն պետք, եւ այդ է պատճառը, որ մենք մասնագիտական կրթություն եւ ուսման ոլորտում բարեփոխումներ ենք իրականացնում, որովհետեւ եթե այդ պատճառը կրթություն չունենա, իր շարած պատը մի օր մեկի գլխին եւ հնարավոր է նաեւ իր գլխին փլվի, այնպես որ ես ձեզ ասեմ, ժամանակակից աշխարհում, ասենք օրինակ մեր ընկալումն էլ այդ չէ, որ բանվորին կրթություն պետք չի։ Ես ես հավաստի ասնում եմ, որ օրինակ Մերսեդեսի գործարանում աշխատող բանվորը շատ լուրջ կրթություն ստանա, որովհետև եթե այդ կրթությունը չունենա, առանց կրթության հնարավոր չի, որ օրինակ Մերսեդեսի գործարանում կամ էլի ուրիշ բաներ կարանք թվարկենք, մտնել բանվոր աշխատելու։ Եվ ես հիշում եմ, կներեք, միշտ շեղվում եմ, հիշում եմ մի անգամ այդպիսի մի հաղորդում կար, որտեղ լուսաբանում էին շատ խոշոր առաջադեմ ընկերություններում բանվորների կյանքը, ով են իրանք, որտեղից են եկել, ինչով են զբաղվում ընդհանրապես, ոնց են ապրում։ Եվ ինձ թվում է, մենք պետք է բան անենք, փոխենք մեր շատ պատկերացումներ, առաջին հերթին մեր պատկերացումները աշխատանքի մասին, որը մեր թեմայի հետ կապ չունի բացարձակապես, բայց օրինակ մեր իրականության մեջ կա այդ բանը, որ կան աշխատանքներ, այսինքն շատ աշխատանքներ, որոնց նկատմամբ կա համահրական վերաբերմունք, եւ դա շատ վատ բան է, դա տնտեսությանը խոչընդոտող կարևոր գործոն է։ Իմ կարծիքով ցանկացած աշխատանք արժանի է շատ խորը հարգանքի, ցանկացած աշխատանք, եւ այդ համահրական վերաբերմունքն է նաեւ, որ այսօր մենք ըստ էության ինչքան ունենք, 11% գործազրկություն ունենք, բայց արդեն տասնյակ հազարավոր աշխատանքային միգրանտներ ունենք։ Մարդիկ բաներում մենք այսօր գնում ենք դպրոցների շինարարություն, շատ դեպքերում մենք տեսնում ենք գյուղամիջում կանգնած երիտասարդների, ովքեր կարևոր գործով կանգնած են այնտեղ, իսկ իրենց գյուղում դպրոց է կառուցվում, եւ նայում ենք, որ բանվորներ են ամենատարբեր օտար երկրներից, եկել են, որ իրանց երեխեքի համար դպրոց կառուցեն։ Ընդ որում, երբ որ աշխատավարձերով հետաքրքրվում ենք եւ վերլուծություն ենք անում, ես ձեզ մի բան ասեմ, երբ որ ես հետաքրքրվեցի, օրինակ մի ժամանակ, երբ որ շատեր Ռուսաստան եւ ԱՊ երկրներ արտագնա աշխատանքը, օրինակ երբ որ մեր մոտ աշխատանքի շուկան սկսեց աճել, ինձ հետաքրքիր էր վճարումները ինչ տարբերություն կա, եւ հավաստիացնում էին, որ այնտեղ ավելի շատ գումար են աշխատում, եւ ես պարզեցի, որ այդտեղ ճշմարտություն կա, պայմանով, որ քնում են մեքենաների մեջ, ամիսներով բաղնիկ չեն տեսնում կամ շաբաթներով, սնվում են բացառապես այդ փողոցից գնված էժանագին սննդով, եւ այլն, եւ այդպես շարունակ, երբեք բացի բանվորական շորից ուրիշ շոր չեն ակնում, որովհետեւ տեղ գնալու անհրաժեշտություն չկա։ Այսինքն հասկանում եք, մենք խոսում ենք, եւ մենք մտածում ենք ավելի լավ այս մասին չխոսանք, լավ դե չանհանգստացնենք, լավ այդքան էլ ֆոնը լավը չէ, ոչ, պետք է խոսանք այս բաների մասին։ Այսինքն ինքը այն աշխատանքը չի անում իր գյուղում, որովհետեւ մտածում է, որ կողքինները կասեն, այս ինչ անում, ասում է գնացի Ռուսաստան կամ գնացի Գերմանիա, այնտեղ այդ նույն աշխատանքից ավելի վատ աշխատանք անում, բայց առավելությունն էն է, որ հարևանը չի իմանում դրա մասին։ Այստեղ ընդ որում հարևանն էլ է մեղավոր, մենք բոլորս ենք մեղավոր, որովհետև ունենք տենց վերաբերմունք, ասում ենք, այն բանվոր է աշխատում։ Ես ուզում եմ պաշտոնապես ասեմ, որ մեծագույն հարգանք ունեմ այն մարդկանց նկատմամբ, ով համարում է, որ ինքը անկախ ամեն ինչից պետք է աշխատի։ Եվ մենք այսօր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում, երբ որ քննարկում ենք տարեկան հաշվետվությունը, մենք ընդգծում էինք, որ այստեղ գործազրկության մեջ իհարկե բացի այն, որ կարա իրոք տնտեսական խնդիրների պատճառով աշխատանք չլինի,
Եվ գործազրկությունը աճի։ Բայց այսօրվա մեր պայմաններում գործազրկության մեջ սոցիալ հոգեբանական կողմը շատ մեծ է։ Բայց մենք նաև պետք է բոլորով իրար հետ աշխատենք, որ արգահատանքի արժանանա չաշխատելը եւ ոչ թե որևէ աշխատանքով զբաղվելը։ Սա շատ կարևոր բան է եւ մեր երկրի զարգացման համար անկյունակարային նշանակություն ունեցող հարց է։ Եվ մենք հիմա պայմանավորվեցինք եւ ես հանձնարարեցի, որ սոցիալական նպաստների բարեփոխումները պետք է շարունակենք այնպես, որ ինքը խթանի մարդու աշխատելը։ Մասնավորապես մենք նախկինում այդ կարգավորումը արեցինք, հետո եկանք այն եզրակացության, որ մարդը աշխատանքի ընդունելու դեպքում նպաստառում 6 ամիս չի զրկվում նպաստից, բայց նաև հիմա այդ օրվա քննարկման ընթացքում եկանք այն եզրակացության, որ այնուամենայնիվ սոցիալական նպաստառուից դառնալ աշխատող ինքը շատ մեծ փոփոխություն է եւ հոգեբանական եւ կյանքի 6 ամսում մարդը չի հասցնի դա այդ հոգե ինքը իր կյանքը կազմակերպի փոխի։ Մարդ 10 տարի ապրել է նպաստառուի 20 տարի կարգավիճակով եւ մեկ էլ որոշում է աշխատել 6 ամսում այդ 10 տարվա հոգեբանությունը հնարավոր չի փոխել։ Եվ մենք հիմա քննարկում ենք այդ 6 ամիսը մի քիչ կամ գուցե մի քիչ ավելի շատ երկարացնելու համար, որ որպեսզի խթանենք, որ մարդը ինքը որոշում կայացնի, ասի հերիք է, ես ինչքան ուրիշ աշխատողների աշխատածով ապրում եմ։ Հիմա ժամանակն է, որ ես էլ աշխատեմ եւ երկրին եւ պետությանը եւ իմ ընտանիքին իմ աշխատանքով բերեմ կոնկրետ բարեկեցություն։ Իհարկե, այստեղ աշխատանքի վերապատրաստման, կրթության եւ այն այդ կոմպլեքսը հասկանում ենք, բայց մեր ռազմավարությունը պետք է լինի այս ուղղությամբ։ Կներեք, որ բայց կարեւոր նախադասություն հնչեց, ուզեց հարց ականքեմ։ Խնդրեմ Տիկին Անդրեաս։ Հաշմանդամության առաջին ու երկրորդ ակունացվողների համար գործում են ուսման վարձի ապահովություններ, եթե վճարովի ուսման համակարգում են ուսանողը, երրորդ կարգի պարագայում չկան այդ արտոնությունները, բայց սա մի գործընթաց է, որ անդիֆունկցիոնալ գնահատման համակարգի փոփոխության զուգընթաց կրթական օրենսդրությունն էլ պիտի համապատասխանեցվի, որտեղ այդ կարգերի տրամաբանության վերանայման կոնտեքստում պիտի հասկանանք նաև, թե ոնց արտացոլել, ու ես կարծում եմ այդ շատ կարևոր հարց է, որ բարձրացնում եք, միասին կհասկանանք օրենսդրական լուծման տրամաբանությունը, որպեսզի ֆունկցիոնալության գնահատման այդ կոնտեքստում մենք կարողանանք կրթական համակարգում արտոնությունների համակարգը ճիշտ պահել, բայց ուզում եմ նաև հիշեցնել, որ մենք հիմա նաև բարձրագույն կրթության գիտության օրենքի նախագիծն ենք վերջնականացնում, որտեղ ուսման վարձի փոխհատուցման լրիվ ուրիշ տրամաբանություն է դրված, դա կրթաթոշակային տրամաբանությունն է, ու մենք այս տարվա սեպտեմբերից արդեն մասնակի այդ տրամաբանությունը փորձել ենք դնել, ու հատկապես շատ խոսեցինք այն մասին, որ որոշ գերակա ուղղություններով ենք կրթաթոշակը բարձրացրել, 5000 դրամանոց կրթաթոշակներից անցել ենք շատ ավելի նշանակալի կրթաթոշակների, բայց ես կուզեմ առանձնահատուկ ընդգծել, որտեղ այդ գերակա մասնագիտությունների մասին խոսել ենք, բայց հաշվանդամություն ունեցող ուսանողների կրթաթոշակը նույնպես բարձրացրել ենք։ Բայց այդտեղ ես մի դիտարկում անեմ, Տիկին Անդրեասյան, այստեղ էլ մեր մոտեցումները պետք է լինեն հայեցակարգային։ Կրթության հետ կապված մեր մոտեցումը որն է։ Մենք ասում ենք հետևյալը. այն ուսանողը, որը սովորում է եւ կրթության մեջ առաջընթաց ունի, կառավարությունը պետք է իրան աջակցի։ այն ուսանողը, որը չունի առաջընթաց, այսինքն ինքը այդտեղ գալիս է, կներեք այդ հին տրամաբանությամբ, որ համասարանա գնում ենք, էլի գնում ենք տենանք ինչ կա տղեկը, ոնց են աղջիկը, ոնց են եւ այլն։ Չնայած սա չի բացառում կրթական պրոցեսը, բայց նաեւ ես ուզում եմ ես նրբությունը բան անեմ։ Այդտեղ էլ մեր քաղաքականությունը պետքա նույնը լինի։ Կներեք ինչ կապ ունի մարդը առաջին խմբի հաշմանդամա, երկրորդ խմբի, երրորդ խմբի, թե հաշմանդամություն չունի։ Եթե մարդը կրթության մեջ ունի առաջընթաց եւ ունի ֆինանսական խնդիր, մենք պետքա օգնենք։ Բայց եթե մարդը չունի կրթության մեջ առաջընթաց, մենք իրան համասարանում պահելով կրթական միջավայրը եւ մթնոլորտը ջարդում ենք։ Այսինքն մենք ուղերձ ենք տալիս, որ սա մի տեղը կարաս ուղակի գազ գնաս, արտոնություններ ունենաս, գազ այն սովորողներին էլ բան անես, մեկ ու մեծ ձեռ առնես, ասես այս գերազանցիկները ես ինչ են հավաքվել ստեղ։ Եվ իմ մտածումը էս է։ Առաջին խմբի կամ երկրորդ խմբի կամ երրորդ խմբի հաշմանդամությունը ինքը ընդ որում պայմանը հետևյալն է։
մենք ստարտային օգնենք։ X պահից, եթե մենք տեսնում ենք, որ մարդը առաջ ընթաց ունի ուսման մեջ, ունենք ստանդարտները, մոգ եւ այլն եւ այլն։ Մենք շարունակում ենք իրան օգնել։ Բայց եթե ինքը չունի առաջ ընթաց, ուրեմն ինչի՞ պետք է կառավարությունը կրթության համար նախատեսված գումարը ծախսի ոչ կրթության համար։ Որտեղ մենք խոսում ենք կրթության մասին։ Եվ մեր քաղաքականությունները պիտի մենք ընթացս վերափոխենք այդպես, որտեղ հաշմանդամություն ունեցող անձը աջակցություն ստանում է հաշմանդամություն ունեցող անձի համար նախատեսված բանաձևերով։ Եթե խոսքը կրթական աջակցության մասին է, ուրեմն կրթության ոլորտում պետք է աջակցությունը հիմված լինի կրթական բովանդակության վրա։ Որովհետև էլի եմ ասում, եթե մենք մարդուն արտոնություն ենք տալիս, ինքը գնում ամենատարբեր պատճառներով, ինքը գնում այնտեղ եւ չի սովորում, այն մյուսն էլ, որը սովորող է, տեսնում է պետությունը իրան ոչ մի բանով չի աջակցում, այն չսովորողն է կրթական միջավայրն ու մթնոլորտը կոտրում է, եւ մենք ընդհանուր պրոբլեմ ենք ունենում։ Եվ ես նկատի ունեմ, որ այնտեղ կարող բանաձևերը տարբեր լինեն։ Կարող են տարբեր լինեն, որ զինվորական ծառայության, մենք այսօր ընդհանրապես, եթե չեմ սխալվում, ընդունելության ժամանակ բանակում ծառայացների համար կան արտոնություններ։ Այս ամեն ինչը չբացառելով, ես չեմ ասում, բոլորի նույն գծով պետք է չափել, բայց մեր ֆոկուսը պետք է լինի կրթության բովանդակությունը։ Այո, պան Վարչապետ, քաղաքականության հիմքում ձեր ասած մոտեցումն է։ Այստեղ ավելի շատ մենք փորձել ենք կրթաթոշակը դարձնել ունիվերսալ ֆինանսավորման ձև, այսինքն որ դա ուղված լինի թե բուն կրթության բովանդակությանը, այսպես կոչված ուսման ինքնարժեքին, բայց նաև այն ծառայություններին, որոնց կարիքը կա։ Ես պարզ օրինակ բերեմ, այս պահին օրինակ ունենք, ու այստեղ խոսքը գնում է հաշմանդամություն ունեցող անձի կրթության կազմակերպման այն ծախսերին, որոնք հավելյալ են։ Ասենք օրինակ այս պահին ունենք լսողության խնդիր ունեցող ուսանողներ, որոնց ժեստերի լեզվի թարգմանություն է պետք կամ նմանատիպ լրացուցիչ ծառայություն է պետք, որպեսզի իրենց կրթության պրոցեսը լինի արդյունավետ։ Մենք հասկանում ենք, որ հաշմանդամություն ունեցող ուսանողների ժամանակ կարող է պահանջվել հավելյալ կրթության կազմակերպման ծախսեր, եւ այդ աջակցությունը պիտի գնա նաեւ դրան, թե չէ բուն կրթության բովանդակության պարագայում առաջադիմությունը իհարկե ինքը ամենակարևոր գործոններից։ Մենք մի պրոբլեմ էլ ունենք, որ ինչքան էլ մենք գրում ենք ֆունկցիոնալ պրոթեզներ, ունենք խնդիրներ ֆունկցիոնալության, որտեղ 100% չենք մեր ֆունկցիոնալությունը գնահատում։ Ուզ դրա համասարաններում էլ խնդիր առաջանում, որ օրինակ իմ մասին չէ, բայց այն մարդիկ, ովքեր որ ունեն զույգ ամպուտացիա ծնկներից վերև, չեն կարողանում բարձրանալ իջնել, ու հաստատ բոլոր համասարաններում առաջի հարկ չեն լինելու իրենց։ Այդ խնդիրը իրականում սենյակներ։ Դե գլոբալ խնդիրը կա։ Մեր նախագծերում, բաներում, ստանդարտներում շինարարության, հիմա մենք անդադ խոսում ենք, բայց մերեղած շենքերը վերափոխելը այդ կարճ չի տև, եկեք անկեղծ ասենք, էլի։ Շատ դեպքերում հնարավոր էլ չի։ Շատ դեպքերում հնարավոր էլ չի։ Հիմա, բայց պետքա տենց անենք։ Եթե պետքա ուղեկցողի ծառայություն ֆինանսավորենք, եթե պետքա օժանդակ սարքեր են պետք, սարքերը ֆինանսավորում։ Իմ ասացի էությունն է նա, որ մենք չենք կարող ասենք, լավ, մարդը հաշմանդամություն ունի, լավ, թող գնա գա, վերջում մի հատ դիպլոմ կտանք, դա իրան դրանով ոչ մի օգուտ չենք տալիս, որտեղ այդ մարդը հետո չի կարողանալու աշխատանք գտնի եւ այլն, եւ այսպես շարունակ։ Այսինքն շատ ճիշտ բան ասացիք դուք, էլի, որ ասացիք ձեր խմբի մասին պատմելով, որ ասացիք առաջ անգամ մենք բեմ ենք դուրս գալիս, եթե զգանք, որ խղճահարություն կա մեր նկատմամբ, մենք էլ այդտեղ չենք վերադառնալու։ Այդ խղճահարությունը ամենավնասակար բանն է։ Եվ այս վերջերս ես անընդհատ ասում եմ, որ բարեգործություն բարի մեր ընկալման հետ ես խնդիր ունեմ, որովհետև դա այն մասին չի, որ մենք մարդուն պետք է օգնենք, որ ինքը զարգանա։ Այդ մեր ընկալումն էնա, որ մենք մարդուն պետք է ամեն ինչ անենք, որ ինքը մնա սահմանափակված, որ անընդհատ մեր օգնության, մեր բարեգործության կարիքը ունենա։ Մեր քաղաքականությունը պետք է լինի, մեր մարդուն օգնենք ինքը այնքան բան ինքնաբավ դառնա, որ ընդհանրապես որևէ մեկի բարեգործության կարիք չունենա։ Մյուս կողմից այն օգնությունը, օժանդակությունը, որ պետք է տրվի, դա պետության կառավարության գործառույթ է, իր սոցիալական երաշխիքների համակարգով, եւ կառավարությունը դա պետք է անի։ Կներեք, մենք պետք է թույլ չտանք, որ մեր տարբեր սոցիալական շահառու խմբերին
դառնան այժան գովազդի դեկորացիա։ Այդ ահա որ վիրավորական բանը։ Ես որոնակ տենց երևույթներ նախկինում եմ, որպես լրագրող եմ, որպես պատգամավոր եմ, հիմա որպես կառավարության ղեկավար եմ, ես որ տենց բան տեսնում եմ, մոտ շատ բուրըն հակազդեցությունը առաջանում։ Տենց ավանդույթ կա, չէ, ասենք ենթադրենք, բանին մանկատանը նվիրեցինք էս ինչ բանը։ Ասենք, հա արգելել եմ ես, ինչ որ պետք է կառավարությունը կապահովի։ Ենթադրենք 5000 դրամի սարքավորում են առնում 2 միլիոն դոլարի գովազդ դրա շուրջ իրականացնում։ Չնայած ասեմ ես այս գործակցությունն էլ չեմ բացառում, բայց ինքը պետք է շատ խիստ կանոններ ունենա, շատ խիստ տրամաբանություն ունենա, որ դա ի վերջո վիրավորականը առաջին հերթին կառավարության համար։ Այսինքն դա նշանակում է, որ կառավարությունը իր սոցիալական հիմնարկների կարիքները չի կարողանում ապահովել, Եվ անընդհատ ձեռը պարզած ստեղ ընդեղ է գնում։ Ես կտրականապես արգելում եմ տենց բան։ Որտեղ որևէ մեկը չի կարա ասի, որ որևէ հարց է բարձացվել կառավարության առաջ, կառավարությունն ասել է, դե գիտեք, փող չունենք, դրա համար չեն կան։ Զինվորի տան հետ կապված, զինվորի տունը նաև պետական բյուջեի միջոցով։ Այսինքն այդտեղ անընդհատ տենց տարբեր տեղերում այդ կոնտեքստը դնում, ապա զինվորի տունը ես անում ապա պետությունը ինչ անում, զինվորի տունը ֆինանսավորվում է կառավարության կողմից, պետական բյուջեից է ֆինանսավորվում, իհարկե իրանք ունեն հատված, որ նաև այլ հիմնադրամներից, բայց հիմա հարաբերակցությունը ինչքան է, ինչքան է բյուջեից, ինչքան է իրանց միջոցներից։ Մեծամասն պան Վարչապետ։ Շատ լավ, այսինքն այս բանը ես էլ այդ տարօրինակ բանա, մեկ էլ լսում ես ինչ որ իհարկե անդիմադիր գործընկեր։ Բայց զինվորի տունը այդքան բան անում, ապա կառավարությունն ինչ անում։ Զինվորի տունը անում է, այսինքն պետական բյուջեից հիմնականում 400-500 միլիոն տարեկան բյուջեից։ 500 միլիոն պետական բյուջեից մենք տալիս ենք զինվորի տանը, ու տենց կոնտեքստներ է դրվում, չգիտեմ ինչ նպատակներով, եւ շահառուների խոսքի մեջ էլ ես տեսնում, հա, զինվորի տունը սենց անում, իսկ կառավարությունը, զինվորի տունը մեծ մասամբ գործում է կառավարության ֆինանսավորմամբ։ Համաձայն նոր որ ծածկողները նախնական նույնն է, բայց հիմա հա որ կապված կփոխվի առաջինից երկրորդ, երկրորդից երրորդ առողջության հետ, դա ոնց է ազդելու մեր վրա, այսինքն հիմա առաջի կարգը ինչքան տեղյակ եմ անվճար է, երբ որ ունենաս խնդիրներ, քանի որ պրոտեզից ստանում ես խնդիրներ, որ տալիս են նրան, որ դու ունես առողջական խնդիրներ, դա ոնց է ազդելու մեր վրա։ Հիմա մենք այս տարի պատրաստվում ենք, հույս ունեմ կհասցնենք շատ մեծ բարեփոխում իրականացնել առողջապահության ոլորտում, որը նախկին պետպատվերի համակարգի փոխարեն մենք ներդնում ենք առողջապահության ապահովագրության կամ ապահովության, դեռ անունը կորոշենք, համակարգը, եւ առաջին խմբի շահառուները լինելու են ըստ էության մինչև հիմա պետպատվերից օգտվող շահառուների խմբերը, որոնք արդեն դառնալու են առողջապահական ապահովագրության շահառու, որոնց փոխարեն վճարելու է ամբողջությամբ կառավարություն։ Մեր նպատակը ուղղակի փող բաժանելը չի, որովհետև փող բաժանելը վատ բան է։ Մեր նպատակը ճիշտ մոտիվացիոն համակարգեր ստեղծելն է, որ մարդուն օգնենք, որ ինքը փող աշխատի, հասկանում եք։ Փող բաժանելուց ավելի վատ բան չկա, որովհետև ես բազմիցս եմ առիթ ունեցել դրա մասին խոսալ։ Լավ, մարդուն կարանք տանք հաց մի օր, կարանք տանք երկու օր, կարանք տանք երեք օր, կարանք տանք մի շաբաթ, կարանք տանք մի ամիս, կարանք տանք մի տարի, կարանք տանք երկու տարի, կարանք տանք հինգ տարի, բայց մարդը պետք է ապրի, թե չէ կներեք այդ դեպքում, եթե մենք մարդուն 20 տարի ասում ենք հաց կտանք կուտես, հաց կտանք կուտես, դա մարդու նկատմամբ վերաբերմունք չի։ Մենք ում ենք ամեն օր 20 տարի բան տալիս ուտելու, մարդուն չենք տալիս։ Եվ մեր քաղաքականությունները պետք է այդ լինեն, որովհետև Հայաստանում են նույն մեր սոցիալական ապահովության համակարգը, դա վատ համակարգ է։ Դե մենք ասում մարդուն, ասում ենք, խնդիր, աղքա տեղի դու, մենք ես կտանք, դա վատ բան է։ Էլ եմ ասում, մեր այս պրոցեսի նրա մասին չի, որ մենք փող ենք բաժանում։ Մեր պրոցեսը նրա մասին է, որ մենք մարդուն օգնում ենք, մի քիչ դրդում ենք, մի քիչ սադրում ենք, ասում ենք, տես հա, մենք քեզ չենք օգնելու, էլ հաց չենք տալու, դու պետք է ինքդ ինքնուրույն քո հացը վաստակես։ Ինքն էլ ես գալիս ասում եմ, բա ո՞նց աշխատանքի մտնեմ, բա ո՞նց սովորեմ, բա ո՞նց շարժվեմ, դա ուրիշ խոսակցություն է,
բայց պատկերացրեք այս գործողությունը, այս պատարակ խաղ վերցնում ենք, ասում ենք, ու ամեն օր այս գործողությունը մարդուն զրկում եմ մարդ լինելուց։ Չի կարելի մարդուն զրկել մարդ լինելուց։ Դա վիրավորական է ընդհանրապես եւ տվողի համար, որովհետեւ դա նշանակում է, որ դիմացինին վերաբերվում ես այլ կերպ, եւ վերցնողի համար, որ նշանակում է, որ դու ինքնագնահատական չունես։ Եվ այս բանը ես ընդհանրապես այն կարծիքին չեմ, որ կառավարությունը պետքա տուն տա, այս տա, ավտո տա, հողամաս տա, այն տա, այն տա, այն տա։ Այո, կան դեպքեր, որ այդպիսի աջակցություն պետքա ցուցաբերի։ Մեր մեսիջը պետքա լինի հետևյալը. աշխատի, տուն առ, մեքենա առ, բարեկեցությունը տապահովի, մինչև ես աշխատելու պահը, ոնց օգնենք, որ մարդը կարողանա գա այդ կետին հասնի, բայց մենք մեր նպատակը պետքա չմոռանանք, որովհետև ասում եմ, մեր նպատակը փող տալը չի, որովհետև դա վատ նպատակ է։ Այսինքն ես ուզում եմ մենք ճիշտ հասկանանք, մենք փող չենք բաժանում, մենք օգնում ենք մեր շահառուներին եւ չպետք է բաժանենք մեր սոցիալական անապահովության համակարգը, եկեք խոստովանենք, ինքը աղետա, պետական մակարդակի աղետա, մենք պետքա հրաժարվենք դրանից։ Մենք մարդկանց փող եւ սն էլի եմ ասում, դա կարա լինի, այո, մենք այսօր բանել ունենք, սննդի քարտեր, աշխատանքի դիմաց եւ այլն եւ այլն, բայց դա հեռանկար չի։ Մենք մարդուն պետքա օգնենք, որ ինքը իր համար սնունդ դառնի, աշխատանք ունենա, տուն առնի, մեքենա առնի եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ մեր ուղերձն էնա, որ կապ չունի, հաշմանդամությունն էլ սահմանափակում չի։ Մենք փող չենք բաժանում ձեզ, որովհետև եթե մենք ձեզ փող բաժանենք, դա կլիներ վիրավորական։ Մենք ձեզ ուզում ենք աջակցենք, որպես դուք ինքներդ փող աշխատեք։ Եվ լավագույն լուծումը գիտեք ինչը կլինի։ Լավագույն լուծումը կլինի, որ զինապահ հիմնադրամի շահառուները կյանքի ընթացքում գան հասնեն մի կետի, ի վերջո զինապահը մենակ պետական խողովակներով չի, անհատներն էլ նվիրատվություններ են անում։ Ինձ համար երազած տարբերակը կլինի են, որ ասենք դուք ձեր աշխատանքով հասնեք նրան, որ 10 տարի հետո ասեք զինապահը ինձ ինչքան է տվել, 80 միլիոն, ես 80 միլիոնը վերադարձնում եմ, 100 միլիոնը շնորհակալություն եմ ասում, որ ինձ օգնել եք։ Էս է մեր նպատակը։ Ու դա մեզ համար չի, դա ձեզ համար է, որ դուք այդ պահին պատկերացրեք ձեր ինքնազգացողությունը, որ դուք կարող եք դա անել, որ դուք այնպիսի կրթություն, մասնագիտական հմտություն, աշխատանք, կարողություն եւ տաղանդ ունեք, որ կարաք այդ սայլակի միջից 100-ել, 200-ել, 300 միլիոն դրամ էլ աշխատել, մի հատ էլ ասել, ես էլ զինապահ հիմնադրամին եմ տալիս, եւ այդպես։